Չինական Սակմիտե Սամինիստրոսկի մարլ է ուսապրտխոյպիս դացույս կիտև էրթի մեկանիզմի եքնեբա, սա թվալտվալու վիդիո կամերեպիս աշյալեպիտ ռոմելից, վալութիս գադամցոլ ջի խուրեպսետ, Ամ սավալուտո ջիխուրեպիս մեպատրոն էպս ուկե շիատ գոբինեստրոմ կարե պերիմետրի սակոնտրոլոտ սատվոլտվալո կամերեպի ունդը դա ամոնտաժոն։ Մատիմ կոմպանի էպիս չամոնատոլից դա ուրուպտը թրոմլթաց վիդեո կամերեպիս չամոտան Շինական Սակմիտե Սամինիստրոս գադացգոտիլովիտ ուպիրադեսոբա որ կոմպանիաս, ISA-ի սերվիսը դա կոմպանիա ամբրելաս միենիճա։ Չիխուրեպսը վիդեո կամերեպիս դաղենեպիս ինիցիատիվակի էրոնուլ բանքսե կուտնիս։ Գիրգի կադագիծիս օրիատա սատիցլիս ծամետի դեկեմրից բրձանեն բուլեպիս միխետութ սավալուտո ջիխուրիս մեպատրոննե վալդե բուլիա սակութարի խարջիտ ուզրունու էլխոս օրի վիդեո կամերի շեզենադա մոնտաժի, սխվա դետալեպսկի շիրագան Սակմիտե Սամինիստրո ադգենս։ Ինիցիատիվիս միզանի ռոգորդ էրոնուլ բանքշի ամբոբեն ուսապտխոյովիս նորմեպիս ուզրունու էլխոպա։ Հած մոյիտանես դա գույտխրեսրով շինական Սակմիտե Սամինիստրոսկան մոյիտխովես կամերեպիս դաղենեպա, ռոգոր չիկա պերիմետրս է իսի կարետ։ Համիտ չեմ իպրոս պիքրովսրով ձալի են ձույրի է, դա շելիպա վերշեցլոս դաղենեպա։ Ես ավոլտո ջիխուրի 80-ի ենրույդեն ուկե աղար մուշաոպս, մե պատրոնեղ բարոմ սիձվիրիս գամու վիդեո կամերի սապասուրիս գադախտաս վերախերխեպտա, թե լիցենզիեց ամիտոմ գաղոքմա։ Դավիտ խոսմեզ էլ աշույլի ամբոպսրոմ վիդեո կամերամի դիվիերի, թավիս չամցերից, սամի կամերա միխենի է մագրամ, այս կամերեպի առավոր, մայն դամայինց ես զույրատ գիրեբուլի սամի ատաս դոլարի անիտա, առամաք սաշուալեպը մե պիրատա դավխուրը է։ Հոգործ վալուտիս կադամցրոլի Իմիստույս ռոմ օբիեկցի ISA-ի սերվիս մորի կամերա դա ամոնտաժոս ջիխուրիս մեպատրոնիս դա ախլովիտ 4-ի ատաս զիլարից կադաղթամը ուծոս։ Ամբրելաս կամերեպի դամատի մոնտաժի տեղիգի չատլիտ դա ախլովիտ 3-ի ատաս զի դոլարի Այս սավուբարյա էրդ կամերազ է դա գանացեպիս էրդ սիստեմազ է, ասև է թու ուրաց մետ եքնեպա կամերեպիս ռավուդենովա, ուբիեկտեպիս ռավուդենովա, միտ շեսապամիսատ պաստա սիստեմա, սպետիալուրի պաստա սիստեմա� Կոճա ուրաշուլի ուղաբայնում ատսակութարի մոմսախուրեպիս պրեզենտացի է ջանդացույ Սամինիստրոսի կոնդատ։ Մաշին Սակմի ապտիակեպս է վիդեո կամերիս մոնդար սեխեպուդա։ Թումցա գավցել է բուլի ինպորմացիիտ ապտիակեպիս